Բարև ձեզ։ Արեմյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նախագահ Արմեն Աբրահամյանի պաշտոնական հայտարարությունը, Արեմյան Հայաստանի ազգային ժողովի որոշում, WCIT 2019 Երևան օր 3, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը հյուրընկալել է կոնգրեսական Ներջեկի Սպիրին և Ջուդի Ջուին, Սուրյական Կառավարական Փանակը կցանկանա մտնել Մամփիջ, Խարպերթի մեջ կանցակողերը կողմէ փորված վայրի մեջ 2800 դարվա պատմական տարածք հայտնաբերվեր է։ Արեմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանը անդրադարձել է Սպիտակ դան որոշման, որ թույլ կտա Թուրքիային շարունակելու հյուսիսային Սուրիո բռնակցումը և տարածքային բռնակրավումը և Ջեզիրեի հայերու հայտարարությանը։ Սպիտակ դան որոշումը գիշեցնի 1921 թվականի Ֆրանսայի որոշումը, երբ անորոշեց լքել Գիլիկյան և ցկել հայ խաղաղ բնակչությունը Քեմալական մարդասպաներու կթասրդության։ Այդ ժամանակ ես կսկսուշացնեի քյուրդ պաշտոնյաները այդ աղետալի ծրագիրին մասին, սակայն անոնք չէին լսեր զիս։ Ջիզրեի հայերը, արաբները, սուրյացիները, ասորիներն իրենք զիրենք հանդիմանելու ոչինչ ունին, անոնք ունեին արժանապատիվ չեզոք օրինագելի քաղաքական վերապերմունք և ողջ տարածաշրջանի քաղաքացիական բնակչության իրավունքներու պաշտպանություն, հարգելով բոլոր ազգությունները և հաստատելով անոնց ինքնորոշման իրավունքն ու կյանքը, ի թեմս Դաեշի իսլամիստներուն։ Այսօր թրքական բանակին համար իրավիճակը չէ փոխված, մենք կանգնած ենք նոր սատրանքի առջև և գար երեսվինք հարազատ բնակչության քոյության ուղագի սպառնալիքին հետ, քանի որ ժամանակին մենք անորականադես եղած ենք նաև Դաեշի իշխանության որոք։ Ես կթիմեմ Մագյան Վտանգության խորհրդի մշտական անդամներուն ամբողջությամբ դիտարկելու այս գործը միջազգային իրավունքի և պայմանագրերու առումով։ Մեզի պետք չէ թրքական բանակ տարածաշրջանի խնդիրները լուծելու համար, մենք ուզենք խուսափել տարածաշրջանին մեջ էթնիկ զդումները և ժողովրդական փոփոխություններն։ Թրքական բանակի մուտքը ջիզրե և դերձոր, անթարնալի սխալ է ամբողջ միջին արևելքի խաղաղությունը պահպանելու համար։ Արմեն Աբրահամյան, Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Հայկական լեռնաշխարհի և անորամիջապես մոտիկ շրջաններու մեջ ապրող հայերը որպես բնիկ ազգ ճանչնալու հարցը, առաջնորդվելով Արեմտյան Հայաստանի Հանրապետության ազգային սահմանադրությամբ, որն ընդունված է 9 մայիս 2016 թվականին, նկատի առնելով Արեմտյան Հայաստանի ազգային ժողովի պաշտոնական հռչակագիրը, որն ընդունված է 20 հունվար 2007 թվականին, նկատի առնելով Մագի բնիկ ժողովուրդներու հռչակագիրը, որն ընդունված է 13 սեպտեմբեր 2007-ին, նկատի առնելով Մագի բոլոր պայմանատրությունները, փանացևերնու հռչակագիրները, որոնք կպաշտպանեն բնիկ ժողովուրդներու իրավունքները։ Արեմտյան Հայաստանի ազգային ժողովը գորոշ է ճանչնալ հայերը որպես բարձր քաղաքագրթության բնիկ ազգ, որ հազարամյաների վեր քոյություն ունի պատմական Հայաստանի, հայկական լեռնաշխարհի և հարագից տարածքներու վրա, որն իր մեջ կընդգրկե նաև Արցախը, Ջավախքը, Նախիջևանն ու Կիլիկյան։ Աղվան Դոնականյան, Արեմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի նախակահ։ Երևանի մեջ կշարունակվի WCIT 2019 ՏՏ համաշխարհային համաժողովը, քննարկումներու երրորդ օրը նույնպես հագեցած օրակարգ ուներ։ Նախ ելույթով հանդես եկավ ամերիկացի վենչուրային ներտնող, քրող, դասախոս հանրաճանաչ Քարի Վայներչուկը, այնուհետև քննարկումներու ժամանակ ելույթ ունեցան համաշխարհային ճանաչում ունեցող Reddit և Intellialized Capital-ի համահիմնադիր Ալեքսիս Օհանյանը, GIF-ի հիմնադիր Ալեքս Չանկը, Pixart-ի հիմնադիր Հովանես Աբոյանը և հեռուստաաստղ Քիմ Քարդաշյանը։ Համաժողովի մանրամասնությունները գրնակ դիտել մեր YouTube-յանը չեն։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Դավիթ Դոնոյանը հոկտեմբերի 7-ին հյուրընկալել է Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի ներկայացուցիչներու բալադի և հայկական հարցերով հանձնախումբի անդամներ Ջեկի Սպիրին և Ջուդի Ջուին։ Ինչպես Արմեն Պրեսին հայտնեցին, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչութենեն, կարևորելով հայ-ամերիկյան հարաբերություններու ամրապնդման ուղղված Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի ներկայացուցիչներու շարունակական աջակցությունը, Դավիթ Դոնոյանը հյուրերու ներկայացուցել է հայ-ամերիկյան համագործակցության ընթացը, պաշտպանության ոլորտներ ներս և անոր հերանգարները, հույս հայտնելով, որ կոնգրեսական ներունչանքերը նաև ի սպաս պիտի թրվին հետագային այս ուղղությամբ համագործակցության ավելի խորացման։ Հանդիպման ընթացքին գոմերը քննարկել են նաև հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Տիկեն Նյուզ Էջենսի ռազմական աղբյուրն իր Թվիտերի էջինգը հայտնել, որ Սուրյո Կառավարական Փանակը վերսկսել է Մամփիջի հարավարե մուտքին իսլամիստական հենագետերու հրետակոծումը։ Կառավարական ուժերը հրետանային հարվածներ հասցուցել են ահապեգիչներու թիրքերուն Ջազիրե քաղաքի ծայրամասին։ Միևնույն ժամանակ նորաստեղծ Սուրյո ազգային փանակի առաջնորդը, որուն ընդգրկված էին զանազան թրքամետ խմբավորումներու քրոհայիններ, հայտնել է, որ իրենք թույլ պիտի չդան Մամփիջի շրջանը հանձնելու օրինական կառավարության վերահսկողության, և առաջին հերթին իրենք պիտի մտնեն
են քաղաք։ Ըստ Twitter-ի էջին թերկական բանակի որոշ ստորաբաժանումներ դեղակայվել են Մամփիջեն հյուսիս։ Հիշեցնենք չհաստատված լուրերը համաձայն, որ սուրյական գարավարական զորքերը գշարժվին Մամփիջի ուղությամբ, որբեսի զայն քրավեն գանխելու համար Անկարայի կողմը հովանավորվող ահապեգիչներու ներխուժումը։ Արևմտյան Հայաստանի Խարպետի շրջանի մեկ գյուղին մեջ քանցակողերի կողմէ ժամանակ առ ժամանակ փորփրված դեղիմը մեջ թանգարանի դնորենության կողմէ իրականացված օրինական բեղումները բարձեցին, որ այդ վայրը օգտագործվել է որպես ռազմական տարածք կամ ազնվականության ծառայող վայր։ Ինչպես կերևի, հաղճաբագի վերլուծություններն պատմության հետքերը կհասնին մինչև Վանի թագավորության ժամանակաշրջան 80-ական թվականներ, բարձևեր է նաև, որ տարածքը շրջապատված է 1.5 մետր հաստությամբ բարիսպով, թանգարանի դնորենության հնեյապաններու խումբի ուսումնասիրության են ետ կենթադրվի, որ շրջանը անցյալին ուղված մշակութային կետրոն եղած է, այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք անթոք քյովընդ ստեղծագործությունը։ Սալովական բողջական դարպերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական հեռուստադեսության բասունական գայքեր են, մնացեք խաղությամբ։